Բառնով անիսյան, նաև այսօր բավականին շատ զինծառայողներ են այսպես դուրս եկել քայլերթի, դուք էլ նշեցիք, որ անմիջապես նրանց մոտից եք գալիս, ընդհանուր տրամադրվածությունը և սա իսկապես արդեն ահազանգ չէ իշխանությանը, որ տեսնում եք, արդեն զինված ուժերի ներկայացուցիչներն են այսօր ուզում իրականացնել իրենց քայլը։ Ոչ թե զինված ուժերի ներկայացուցիչներն, այլ զինված ուժերում ծառայած, երկարատև ծառայած և իրենց հստակ և հերոսական ներդրում ունեցած հայրենիքի պաշտպանության գործում և շարքայիններ և գնդապետներ։ Ես մեծ հաճույքով գնացի հանդիպման ժամը 11:00-ին օպերայի մոտ, այնտեղ հավաքված էին ապրիլյան պատերազմի մասնակից հերոս մեր զինվորները, ինչպես նաև զինվորների մի քանի զինվորների ծնողները, ովքեր եկել էին իրենց աջակցությունը հայտնելու։ Տեսեք, հոգեբանությունը այնպիսին է, որ զինվորի ծնողներն ասում են, եթե ոստիկանությունը պետք է ծեծի, թող առաջ մեզ ծեծի։ Եվ գիտեք ինչ էր։ Իսկ ապրիլյան պատերազմի մասնակիցները մի երիտասարդ ելույթ ունեցա, որը շատ փայլուն ելույթ էր, ասեց, մենք եկել ենք ոչ թե ինչ-որ մեկի կողմ կամ ինչ-որ մեկի դեմ, մենք եկել ենք, որպեսզի մեր կատարած հերոսական գործերով ազդենք ոստիկանների և քաղաքացիների վրա, որպեսզի մեր երկրում արյուն չթափի։ Եվ նրանք հստակ ասացին, որ մեր երկրը ավելորդ արյուն չունի, որպեսզի թափի սեփական հողի վրա։ Մենք կարող ենք արյուն թափել միայն ճշնամուց մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Մենք եկել ենք, որպեսզի միջնապատ դառնանք մեր հասարակական հեղինակության և օրինակով վիճելով կողմերի միջև։ Դա ամենաճիշտ դիրքորոշում էր այս լարված օրերին։ Ես նույնպես այնտեղ ելույթ ունեցա և ասացի, որ հպարտանում եմ պասիոնալ ձեր տեսակով, ովքեր այսօր անտարբեր չեն հասարակական զարգացումների նկատմամբ, և խնդրեցի որպես գնդապետ, որպես Արցախյան և ապրիլյան պատերազմի մասնակից, որպեսզի իրենք կարողանան լինել այն պատը, որ բախումներ չլինի երկու կողմերի միջև, բայց այն, որ այսօր ոտքի է կանգնել մեր հզոր երիտասարդություն, ես ականատես եղա նաև ուսանողների երթին, որը շրջանայինից սկսվեց և անցավ դեպի մեր պողոտայում անցավ, ես տեսա նաև մի քանի կասկածելի քաղաքացական հագուստով երիտասարդների, ես մոտեցա և իրենց ասացի, որ հանկարծ չհամարձակվեն որևէ բան անեն, իրենք ասացին, որ չէ, ինչ եք ասում, մենք պարզապես նայում ենք, բայց համենայնպես ես զգուշացրեցի։ Եվ գիտեք, բայց երբ մենք օպերայի մոտ կանգնած ենք, լուրեր տարածվեց, որ շրջանայինում ծեծ կրտուք է եղել, որը հետո չհաստատվեց անկեղծ ասած, որովհետև ապրիլյան պատերազմի մասնակիցներից մի քանի հոգի գնացին, որպեսզի տեսնեն և ասացին, որ այդպիսի բան չի եղել։ Ապրիլյան պատերազմի մասնակիցների այսպես մեկնարկած նախաձեռնությունը լինել այդ միջնապատը երկու կողմերի միջև, ի վերջո իշխանության համար կլինի իսկապես ազդակ, որ նրանք ժամանակն է զիջեն։ Գիտեք, ես ասեմ ձեզ, որ ցավոք սրտի Հայաստանի քաղաքական իրավիճակն այնպիսին է, որ այսօր քաղաքականությունը ձևավորում են տահաս և քաղաքագիտությունից ընդհանրապես կառավարման և առաջնորդման գիտելիքների զուրկ գործիչներ, ովքեր աթոռից աթոռ սողալով, լուրումունջ, թուղթ տանել բերելով գոյատևել են։ Այնպես որ երբ ես կարդում եմ վարչապետի խոսնակի հայտարարությունը կամ ազգային ժողովի խոսնակի հայտարարությունները, ես ուղղակի զարմանում եմ, թե ինչպես կարելի այդ բացարձակ անտեղյակ ոչնչություններին նշանակել այդ պաշտոններում, ովքեր իրենց հայտարարությունները ավելի շատ կրակի վրա յուղ են ավելացնում, քան հանգցնում են այդ կրակը։ Հասկանում եք, ոչ մի հասարակական վերլուծություն չկա։ Տեսեք, ես թուղթու գրիչ վերցած 3-4 օր ցուցարարների մեջ մտքերն եմ գրում ցուցարարների, որոնք շատ պաթետիկ են, ազդիվ, շիտակ, և այդ բոլոր մտքերը ուղղված են իշխանությունից դժգոհության։ Իշխանությունից դժգոհության ուրիշ ոչինչ։ Օրինակ, ես դժգոհ եմ ինձ հետ Սերժ Սարգսյան և Վիգեն Սարգսյան կատարած ստոր քայլի համար։ Հասկանում եք, բայց այսօր ես նաև մտահոգ եմ։ Ես խոսեցի նաև Արցախում իմ գործընկերների հետ, նախկին գործընկերների հետ, և այն հայտարարությունները, որ իբր թե հակառակորդը կուտակումներ է անում, դրանք սուտ են, հակառակորդը բնականոն ընթացքի մեջ է իր զորքերը պահում, իսկ այդ նկարները, որոնք իբր թե Արցախի պաշտպանության նախարարությունը հրատարակել, պաշտոնապես հայտարարում է, որ դրանք 5-6 ամիս առաջ արված նկարներ են, որովհետև դա ես տեսել եմ դեռ վաղուց, ես չեմ ուզում, որ ժողովրդին վախեցնեմ, իհարկե
անկեղծ ասես, ես սրտի ցավ եմ նայ, որովհետև այս բոլոր միտինգները, այդ բոլոր ցույցերը թույլատրում են մեր պետական եւ ազգային դեմոկրատիզացիան ցավոք սրտի, բայց գտնում եմ, որ կան իրավիճակներ, որ երկը պայքարն է եւ